ասա։ Հունիսի 1-ին խաղում ենք, ուրախ վազում ենք, պարում ենք։ Ես ուզում եմ, որ մեծանամ, դառնամ նկարիչ եւ գեղեցիկ նկարներ նկարեմ։ Որ մեծանամ դառնալու եմ հրուշակագործ ու զինվորական գծով եմ որոշել։ Որ մեծանամ, ուզում եմ դառնամ խոհարար։ Մաղթում եմ իրանց առողջություն, երջանկություն, կամաց ճանապարհ եւ ցանկանում եմ, որպեսզի բոլոր երեխաների երազանքները կատարվի։ Մաղթում եմ երեխաներին խաղաղ երկինք, իրենց ցանկությունները կատարվի ու իրանք էլ մեծ երազանքներ ունենան, որ հասնեն այդ երազանքներին։ Շնորհավորում եմ երեխաների միմյանց տոնը։ Ես երազում եմ դառնալ մատնահարդար, վարսավիր և նկարչուհի։ Սիրում եմ նկարել, քույրիկիս հետ խաղալ և մայրիկիս օգնել։ Երազում եմ դառնալ ուսուցչուհի։ Փոքր ժամանակ կարող եմ ամեն ինչ հանեմ, իսկ մեծ ժամանակ ոչ։ Ես երազում եմ դառնալ մանկաբույժ։ Սիրում եմ պարել, սիրում եմ երգել, սիրում եմ խաղալ, սիրում եմ գրքեր կարդալ։ Ես ուզում եմ մատնահարդար դառնալ։ Սիրում եմ պարել, մամային օգնել, հանգստանալ։ Հիմնականում այդ օրը հավաքվում են եւ մեր գյուղում շատ մեծ նշում են եւ Բերդավանում եւ Նոյեմբերյանում կողմում շատ մեծ նշում են, ամբողջ գյուղն է գալիս ու վստահ եմ, որ գյուղի մեծ մասը, ոչ միայն երեխաները, նաեւ մեծերը շատ են սիրում այդ տոնը։ Մի քանի օր առաջ գնացել էի Էջմիածին ու Էջմիածին տեսնելուց հետո նպատակ ունեմ, որ Էջմիածնում ապրեմ ու հենց այդտեղ սովորեմ ու պատմաբան դառնամ, որովհետև այդ Մայր Աթոռը տեսնելուց հետո շատ ես ոգևորվել եմ։